Շրջակա միջավայրի նախարարության հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գագիկ Սուրենյանին, բարևձեզ, պարոն Սուրենյան, բարևձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք. Մենք այսօր խոսելու ենք 2022 թվականին դիտված եղանակային կլիմայական անոմալիաներից, ամանորին և հունվար ամսին սպասվող եղանակային պայմաններից. Խնդրեմ, պարոն Սուրենյան. Նախ ուզում եմ ամփոփել 2022 թվականին դիտված եղանակային կլիմայական անոմալիաները, պետք է նշեմ, որ 2022 թվականը աչքի է ընկել բավականին, այսպես ցայտուն արտահայտված, անոմալ եղանակային ռեժիմով, չենք ունեցել գրեթե մի ամիս, երբ և օդի ջերմաստիճանը և տեղումների քանակը լինի նորմայի սահմաններում, բայց դրանցից ամենաշեշտվածները, ակնհայտները ես առանձնացրել եմ։ Սկսենք փետրվարից, մենք ունեցել ենք 2022 թվականին շատ տաք փետրվար, երբ օդի ամսական միջին ջերմաստիճանը կլիմայական նորմայից բարձր եղել 4-6 աստիճանով, որն ուղեկցվել է տեղումների խիստ սակավությամբ և տեղումների քանակը կազմել է ընդամենը կլիմայական նորմայի 20-50%-ը։ Այնուհետև տաք փետրվարին հաջորդել է շատ ցուրտ մարտը, երբ օդի ամսական միջին ջերմաստիճանը Հանրապետությունում նորմայից ցածր է եղել 2-3 աստիճանով, այդ ցածր ջերմային ֆոնը ուղեկցվել է ձյան առատ տեղումներով, մասնավորապես մարտի 20-25 ընկած ժամանակահատվածում, առանձին Հանրապետության առանձին բնակավայրերում ձյան ծածկի բարձրությունը մարտին հասել է 1-1.5 մետրի, որը օդերևութաբանական պատմության մեջ մնաց ամենաձնարատ և տեղումնարատ մարտը։ Այնուհետև ցուրտ մարտին հաջորդեց բավականին տաք ապրիլը, օդի ամսական միջին ջերմաստիճանը ապրիլին եղավ 3-4 աստիճանով կլիմայական նորմայից բարձր, որը նորից ուղեկցվեց սակավ տեղումներով, տեղումները կազմեցին նորմայի ընդամենը 30-60%-ը։ Տաք ապրիլին հաջորդեց ցուրտ մայիսը, օդի ամսական միջին ջերմաստիճանը մայիսին եղավ 1-2 աստիճանով կլիմայական նորմայից ցածր, իսկ տեղումների քանակը նորմայից ավել էր և կազմեր նորմայի մոտ 100-130%-ը։ Մայիսը նաև առանձնացավ մասնավորապես մայիսի 20-ին և 24-ին Հանրապետության լեռնային շրջաններում ձյան տեղումների առկայությամբ, որն ուղեկցվեց առանձին հատվածներում ցրտահարություններով։ Հուլիս-օգոստոս ամիսները եղել են շատ շոգ, օդի ամսական միջին ջերմաստիճանը նորմայից բարձր է եղել 2-3 աստիճանով, այդ բարձր ջերմային ֆոնը ուղեկցվել է շատ սակավ տեղումներով, Հանրապետության մի շարք հատվածներում, այդ թվում նաև Արարատյան դաշտում, 2 ամիս շարունակ հուլիս-օգոստոս ամիսներին գրեթե տեղումներ չեն գրանցվել։ Սեպտեմբերը նույնպես շատ շոգ էր, ջերմաստիճանը նորմայից բարձր էր մոտ 2-3 աստիճանով, և սեպտեմբերին մենք ունեցանք ռեկորդային բարձր ջերմաստիճաններ, հատկապես առաջին տասնորյակում, երբ Արարատյան դաշտում, Սյունիքի հովտային գոտում օդի ջերմաստիճանը հասավ պլյուս 40-41 աստիճանի։ Հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր ամիսները եղել են տաք, օդի ամսական միջին ջերմաստիճանը նորմայից բարձր է եղել 2-3 աստիճանով, և այդ 3 ամիսներին էլ տեղումների քանակը եղել է նորմայից պակաս։ Ընդհանուր առմամբ, եթե ամբողջ տարին ամփոփենք, ստացվի, որ մենք ունեցել ենք միջինացված արժեքով բավականին տաք և սակավատեղում տարի։ Հիմա անցնենք առաջիկա օրերի կանխատեսումներին, արդեն տևական ժամանակ է մեր երկիրը գտնվում է բավականին հզոր անտիցիկլոնի ազդեցության գոտում, ես պետք է ասեմ, որ այդ անտիցիկլոնը ոչ միայն մեր տարածաշրջանն է վերցրել իր ազդեցության գոտում, այլ նրա ազդեցության գոտում են գտնվում հյուսիսային կիսագնդի մերձարևադարձային կլիմայական գոտում գտնվող գրեթե բոլոր երկրները, հարավային Եվրոպան, փոքր Ասիան, և արդեն արևելյան Ասիայի երկրները։ Առաջիկա 5 օրերին, մինչև հունվարի 5-ը ներառյալ, այդ անտիցիկլոնը մեր երկրի տարածքում նրա ազդեցությունը պահպանվելու է, որը բոլոր մարզերում ապահովելու է պարզ երկինք և առանց տեղումների եղանակ, կրկնում է մինչև հունվարի 5-ը ներառյալ։ Հունվարի 1-ին Աֆրիկայի հյուսիսային շրջաններից ունենք արևադարձային տակոթային հոսանքների բավականին բուրըն ներհոսք։ Դրան չի արձագանքի միայն Արարատյան դաշտը և Երևանը, որովհետև Արարատյան դաշտի հատվածում այս օրերին ունենք արդեն սառը օդի լճացում, որը արգելափակելու է այդ տակոթային հոսանքների ներթափանցումը դեպի Երևանի և Արարատյան դաշտի տարածք։ Բայց Հանրապետության մյուս շրջաններում օդի ջերմաստիճանը հունվարի 1-ից 3 հնկած ժամանակահատվածում բավականին լուրջ բարձրանալու է այս օրերի համեմատ մոտ 5-6 աստիճանով։ Լեռնային գրեթե բոլոր մարզերում ցերեկային ժամերին կգրանցվի դրական ջերմաստիճան, որը կհասնի մինչև պլյուս 5-ից պլյուս 6 աստիճանի, նախալեռնային հատվածներում մինչև 10 աստիճանի, իսկ Սյունիքի և Տավուշի հովտային գոտիներում մենք կարձանագրենք մինչև պլյուս 16
plus 17 աստիճան տաքություն, որը կլիմական նորմայից բարձր կլինի մոտ 8-ից 10 աստիճանով։ Արարատյան դաշտի եւ Երևանի հատվածի համար առաջիկա 5 օրերին կանխատեսվող ջերմային ֆոնը գիշերային ժամերին մոտ 3-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 6 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում գիշերը երկրորդ կեսին լուսադեմին, նաև առանձին հատվածներում սպասվում է մառախուղ։ Հիմա անցնենք հունվարանցվա կանխատեսմանը։ Հունվարը նույնպես հանրապետության տարածքում կանխատեսվում է տաք, 8-ի ամսական միջին ջերմաստիճանը կլիմական նորմայից բարձր կլինի 2-ից 3 աստիճանով, տեղումների քանակը կանխատեսվում է նորմայից պակաս։ Եվ ես ուզում եմ այստեղ լուսաբանել մի շատ կարևոր նրբություն, երբ որ մենք ասում ենք 8-ի ամսական միջին ջերմաստիճանը կլիմական նորմայից բարձր կլինի 2-ից 3 աստիճանով, դա բնավ չի նշանակում, որ հունվարի բոլոր օրերը հանրապետության տարածքում անցնելու են տաք։ Դա նշանակում է, որ օրերի մեծ մասը լինելու է ավելի տաք, բայց չեն բացառվում առանձին օրեր, երբ ցուրտոթային հոսանքների ներխուժման պայմանավորված հանրապետության առանձին հատվածներում օդի ջերմաստիճանը նվազի։ Տեղումները նորմայից պակաս նույնպես չի նշանակում, որ ամբողջ ամսվա ընթացքում տեղումներ չեն գրանցվելու։ Պարզապես բազմամյա միջին արժեքի հետ համեմատած նորմայի հետ համեմատած տեղումները կանխատեսվում են նորմայից պակաս, բայց առանձին օրերին նորից ցիկլոնային գործունեությամբ պայմանավորված չի բացառվում, որ հանրապետության առանձին հատվածներում լինեն ձյան տեսքով տեղումներ։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Սուրենյան, նշեցիք, որ տարին աչքի էր ընկնել անոմալ եղանակային ռեժիմով, հիմնականում սա ինչով է պայմանավորված, ինչ կարձաբանում է։ Տեսեք, այստեղ կա և կլիմայի գլոբալ տաքացման արդյունքը, եւ կա մի շատ կարեւոր փաստ, եւ որը ես ուզում եմ շեշտել, ընդհանրապես տարածքի եղանակակլիմական պայմանները ձևավորող մթնոլորտային երևույթները ունեն ցիկլիկ բնույթ։ Որոշակի տարիներին դրանք ակտիվանում են, որոշակի տարիներին դրանք նվազում են, եւ դրանց հետ են նաեւ կապված վերջին 6 տարիների մեր տաք ձմեռները։ Այսպիսի ձմեռներ մենք ունեցել ենք նաև 1995-ից 2001 թվականներին, երբ այդ բոլոր տարիներին եղել են տաք եւ համեմատաբար 4 ձմեռներ։ Դա պայմանավորված է ցիկլիկ երևույթներով, այսինքն այդ մթնոլորտային երևույթները որոշակի պարբերականությամբ դրանք աճում են, դրանց ներթափանցման դեպքերի թիվը ի որոշակի պարբերականությամբ նվազում են, բայց նաև կա իհարկե կլիմայի գլոբալ տաքացման գործոնը, որը ամբողջ աշխարհում է ուրեմն նկատելի, բայց հիմնականը, կրկին եմ շեշտում, դա պայմանավորված է հիմնական ցիկլային երևույթներով։ Նշեցիք, որ տարին աչքի ընկել նաև տաք եղանակով եւ սակավ տեղումներ են եղել, սա հնարավոր ինչ ռիսկերի մասին է խոսում այս իրավիճակը, եւ բնականաբար եթե այսպիսի տարի ենք ունեցել, առաջիկայում էլ ակնկալում ենք գոնե տեղումն առած լինի, հնարավոր է ինչ-որ ձեւով բալանսավորել, եթե 10-10 տեղումները լինեն։ Տեսեք, ներկա պահին ես այս 4 եղանակակլիմական պայմանների հետևանքները չեմ ուզում լուսաբանեմ, որովհետև գիտական նյութ է կուտակվում, ուսումնասիրություններ է կուտակվում, եւ մենք տոներից հետո նորից շրջակա միջավայրի նախարարության հիդրոթերապևտաբանության եւ մոնիտորինգի կենտրոնը հատուկ հանդես է գալու մամուլու ասիլիսով, որը կներկայացնի, թե ինչ հետևանքներ է թողել եւ թողնելու այս տաք եւ 4 եղանակային պայմանները մեր հանրապետության մի շարք ոլորտների վրա։ Այնպես որ ներկա պահին այդ նյութերը մշակման փուլում են, եւ ես չեմ ուզում ավելի շուտ մեկնաբանել, որովհետեւ կրկնում եմ, նախապատրաստում ենք առաջիկա մասուլից։ Եվ հունվարը, որ նշեցիք, ամեն դեպքում կլինեն տեղում նարատորեր, դրանք ինչ-որ ձեւ հնարավոր է Ոչ թե նշեցի, որ կլինեն տեղում նարատորեր, ես ասեցի, որ չի բացառվում, որ առանձին օրերին հանրապետության առանձին հատվածներում դիտվեն ձյան տեսքով տեղումներ, բայց չեն կարող լինել տեղում նարատորեր, որովհետև ամսական կտրվածքով այդ ցուցանիշը կանխատեսվում է բազմամյա միջին քանակից պակաս։ Շատ լավ, հետաքրքիր է Արարատյան դաշտավայրում եւ Երևանում այս սառոթային զանգվածը, որ լճացել է, դա մոտավորապես կան կանխատեսումներ, երբ հնարավոր կլինի բացվի եղանակը։ Տեսեք, նույնիսկ սառը օդի լճացման դեպքում, որ Արարատյան դաշտին բնորոշ մթնոլորտային երևույթ է, դեք բոլորս էլ գիտենք, դա շատ է մեկնաբանվել, պայմանավորված նրա միջլեռնային գոգավորության ռելիեֆի հետ ձևով, նույնիսկ սառը օդի լճացման դեպքում Արարատյան դաշտում օդի ջերմաստիճանը շարունակում է նորմայից բարձր մնալ մոտ 3-ից 4 աստիճանով, բայց առաջիկա օրերին այդ լճացումը չի ցրվի, որովհետև անտիցիկլոնային դաշտի ազդեցությունը պահպանվելու է, մենք գիտենք, որ այդ սառը օդի լճացումը ցրում է ցիկլոնային
հոսանքը, երբ որ առաջանում են քամիներ, տեղումներ եւ այլն եւ այլն։ Պարզապես այս սառը օդի լճացումը գբերի նրան, որ եւ Արարատյան դաշտում փաստորեն եւ լեռնային շրջաններում ցերեկային ժամերին կլինի նույն ջերմաստիճանը, այսինքն Շիրակում էլ կլինի նույն ջերմաստիճանը, Աշոտսկի հատվածում ենթադրենք, Գավառում էլ կլինի նույն ջերմաստիճանը, եւ Երևանում ու Արարատյան դաշտում էլ կլինի նույն ջերմաստիճանը։ Բայց նույնիսկ կրկնում եմ, լճացումը ժամանակ, այս ինչ որ հիմա ունենք, օդի ջերմաստիճանը շարունակում է նորմալից բարձր մնալ, մոտ 3-4 աստիճանով։ Հաստատ նշեցիք, որ նորմալից բարձր է լինելու օդի ջերմաստիճանը։ Մի փոքր կբացատրեք մեր հերթատողների համար, թե նորմալ որն է դեկտեմբերի այս շրջանում եւ հունվարի սկզբին, սովորաբար որն է բնորոշ լինում։ Նորմալ հաշվարկվում է բազմամյան տարիների միջին արժեքի հիման վրա, ենթադրենք վերցնում ենք 100 տարվա շարք, 100 տարվա դեկտեմբերները եւ հունվարները առանձնացնում ենք, դրա միջին արժեքը դա կլիմայական նորմալ է։ Դեկտեմբերի համար հարաբերության տարբեր հատվածներում կլիմայական նորմալ տարբեր է։ Լեռնային շրջաններում մինչեւ -6-7 աստիճան, նախալեռնային շրջաններում մինչեւ -3-4 աստիճան եւ Արարատյան դաշտում մինչեւ 0-1 աստիճան։ Հունվարին ավելի ցածր է բնականաբար այդ նորմալները, լեռնային գոտիներում միշտ մինչեւ -8-9 աստիճան, նախալեռներում մինչեւ -6-7 աստիճան եւ Արարատյան դաշտում ոչ միայն -4-5, բայց դա միջին ամսական արժեքն է։ Միջին ամսական արժեքը բնավ լիարժեք պատկերացում չի տալիս գիշերային նվազագույն եւ ցերեկային սպասվող առավելագույն ջերմաստիճանների վերաբերյալ։ Շատ լավ, նշեցիք, որ հունվարի 1-ից տաք օթային հոսանքների հոսք է սպասվում, կարող է ունենալ տվյալներ, թե ամենատաք մարզերը որոնք են լինելու։ Ես արդեն ասացի, ամենատաք հատվածները կլինի Սյունիքի եւ Տավուշի հովտային գոտիները, որտեղ օդի ջերմաստիճանը ցերեկը կհասնի 16-ից 17 աստիճանի, շատ տաք կլինի նաև հանրապետության լեռնային մարզերում, որտեղ օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին առանձին հատվածներում կհասնի մինչև 7, տեղ-տեղ մինչև 10 աստիճանի, բայց Արարատյան դաշտում մինչև 6-7 աստիճան, ոչ բարձր։ Շատ լավ, շնորհակալ եմ, խնդրեմ ձեր հարցը։ Ճիշտ ասած, ամեն տարի ունեմ նոր տարվա օրը, զանգեցի, բայց ձեր տեսքով մի քանի բաթի գալիս է, գիշերակ ապարտակ ցավոք սրտի ոչ միտեղ չի կարող, որովհետև նորից եմ կրկնում, ունենք շատ հզոր անտիցիկլոն, որը ապահովելու է բացարձակ ամբողջ հարաբերության տարածքում, անգամ անպամացության կուտակումներ չեն լինելու։ Պարզ երկինք է սպասվում այդ օրը։ Այսինքն, եթե ամփոփենք, նոր տարին դիմավորելու են կարանտին։ Այո։ Եվ ավելին հաջորդող օրերին է սպասում են տակ։ Այո։ Եվ հաջորդող 5 օրերին էլ էլի առանձյուն արևային եղանակ եւ նորմալից բարձր ջերմային ֆոն։ Դե ինչ, մեզ մնում է վայրել տաքոթան եղանակը։ Շնորհակալություն մանրամասն։ Ես եմ շնորհակալ։ Համար ընդունեք մեր շնորհավորանքներ ամանորի կապակցությամբ։ Ես եմ շնորհավոր։ Շնորհակալ։